Օրինի է կալանքի տակ, քանի որ դիմադիր գործիչը ով քննադատում է Փաշինյանին, ինչ է կարծում ԵԽԽՎ-ին ԵՄ-ին է դիմել այս հարցով։ Ես նորից եմ ասում, ամենակարևոր այդ հարցը տվեք իրավապահ մարմիններին, դատախազին, քնչականին, թող իրենք պատասխանեն, ասում եմ, ինձ առավոտի ծիրիկուն ստուգում են ամեն օր, ես ասել եմ դա քաղաքական է, հիմա ես սպասում եմ, վերջնական արդյունքը կլինի, նորից իմ խոսքը կասեմ։ Քաղաքական գնահատական ենք մենք։ Ես նոր եմ ասում, մինչև որ չլինի պատասխանը իրավապահ մարմինների, ես եղունք չեմ նայում, ես չեմ կարող ասել, այսօր ասենք, թե հիմնական քննումը կքնվի, կներկայացվի, բոլորս էլ տեղակ կլինենք ու արդեն պատասխան կտա։ Դա քաղաքական է, քաղաքական չի, չգիտեմ ծանոթ բարեկամը, պետք է լինի իրավապահ մարմինների համապատասխան եզրակացությունը և քննությունների արդյունքը։ Պարոն Ծառուկյան, մարտի 1-ի գործով ձեզ հարցաքննել են։ Ура, да, լսի, ես ձեր վրա զարմանում եմ, աղջիկ ջան, դուք իհոք եկել եք Ծառուկյան, Ծառուկյանը ի՞նչ կապ ունի, որ քննեն, աղջիկ ջան, ես քեզ ասում եմ, առաջին նախագահ, ինձ այդ հարցը տա, ես քեզ ասել եմ, չէ, ով է, ես նոր եմ ասում, Ծառուկյանը ի՞նչ կապ ունի մարտի 1-ի հետ, ծառայողա, զինվորա, պատասխանատու է, չէ՞, հարցաքննվում են այն մարդիկ, որ ես պարտադիր չի կապ ունենակ, առաջին նախագահին էլ են հարցաքննել, վարչապետ Փաշինյանին էլ հնարավոր է հարցաքննել, դե ձեզ էլ ձեր անունն էլ ասում են, որ իմ անունը անբարոյական անի տղեր քասելով Ծառուկյանի անունը ինչ որ բից քաշելով ես ձեզ ասել եմ բոլորիդ աղջիկ ես իմ ժողովրդի ցավը տանեմ մարդը պետք է հասկանա Ծառուկյանը ինչ կապ ունի դրա հետ հիմա եթե քեզ մի հատ վատ բան ասեմ դու քեզ վատ կզգաս չէ որ դու դեռ Ծառուկյան հարց ենք տալ դրա մեջ ի՞նչ 100 անգամ աղջիկ ջան 2 տարիս 2 տարի պատասխանում եմ գալ եմ Աղջիկ ջան, չկա չի բան, չի կարա լինի, ոչ, ես ի՞նչ կապ ունեմ դրա հետ։ Բեր, սահմանափակվենք, հա՞։ Որի անդամ եղել եք նաև դու։ Ինչ։ Ասում են գախնի շտաբ կա, որի անդամ եղել եք նաև դու։ Ինչ են ասի։ Գախնի շտաբ կա, որի անդամ եղել եք այդ օրերին, այդպես ծվերային գախնի շտաբ է։ Ո՞վ է քեզ ասի, աղջիկ ջան։ Դա Կործված գարուն ֆիլմի մեջ էին նման։ Փաստահավաք խմբի զեկույցում կան տվյալներ, որ ձեր թիկնապահը։ Ես նորից եմ ասում, հիմա որ չեղալ բանը քո մասին ասեմ։ Դու քեզ ո՞նց կզգաս։ Հարց եմ տալի քեզ։ Կվիրավորեմ, չէ՞ քեզ։ Պարտադիր չի, ինչի պետքա վիրավորել։ Պարոն Ծառուկյան, փաստահավաք խմբում են այդ տվյալները, հարց է ուղղում ձեզ, ինչպես մնացա։ Բարոյական մարդ է, դա ոչ թե առաջ անգամ, 10 անգամ Ծառուկյանի վրա ուզում են գից քաշել, միստո այս երկրում լավ բան չի կարելի, որովհետև նախանձը չկամությունը շատ է։ Իսկ չկամությունը մինչև չվերանա, մարդը պետք է կամեցող լինի, բարի լինի։ Հասկացեք ինձ, մարդուն չի կարելի հիասթափացնել, մարդը լիարժեք, եթե ուզում է լավ բան ունի, Ծառուկյանը ոչ փողի կարիք ունի, ոչ պաշտոնի, Ծառուկյանը այսքան նայելով ուզում է մի բան փոխի, սիրում է իր հայրենիքը։ Գնա հարցրի աղջիկ ջան, չհասկացա, բայց կաշկալամատները ինչի համար է։ Ինչ սաղ ցանկանում են, սաղ կամենում են, սաղ ուզում են։